Ճապոնիայի բիզնես դպրոցներից մեկը, մասնավորապես sales and marketing ոլորտում, graduate-ներին, որ պետք է ավարտի, տալիս է սենց փոքրիկ մեշոկի մեջ այծի կեղտ։ Հանձնարարությունը վաճառել այդ այծի կեղտը, եւ ով ավելի թանկ դա կվաճառի, նա համարվում է որպես ավարտած եւ այլն։ Ինչի համար եմ սա ասում, որտեւ ես կարծում եմ, որ տենց բան չկա, որը չի վաճառվում։ Խնդիրը նրանում է, որ մենք չունենք այդ գնագոյացման մեխանիզմը, մենք չունենք այդ business valuation-ը, որով մենք կարողանանք ճիշտ բիզնեսը գնահատել։ Մեր լավագույն դեպքում մեր բիզնեսի գնահատումը, անգամ մեծ ընկերությունների դեպքում, վերջում հանգում է իրանց անշարժ գույքի լիկվիդային արժեքի գնահատմանը։ Իսկ իրականում բիզնեսը դա մեխանիզմ է, դա ինչ որ միջավայր է, դա ինչ որ համակարգ է, որը ստեղծում է ավելացված արժեք։ Ավելացված արժեք չի ստեղծում գույքը, ավելացված արժեք ստեղծում է համակարգը։